Անուն որ եւ որդվո եւ օգնույն սրբո ամեն։ Այսօր երրորդ կիրակինը մեծ պահքի եւ այսօրվա կիրակին կոչվում է անառակի կիրակի։ Նախ ընթերցեմ ավետարանական հատվածը։ Եվ բոլոր մաքսավորներն ու մեղավորները նրա մոտ էին, որպեսզի լսեն նրան։ Փարիսեցիներն ու օրենսգետները տրտընջում էին եւ ասում. Ինչու է սա ընդունում մեղավորներին եւ ուտում նրանց հետ։ Հիսուս նրանց այս առաջն ասաց. Ձեզանից ով է այն մարդը, որ երբ 100 ոչխար ունենա եւ կորցնի նրանցից մեկը, արոտավայրում չի թողնի 99-ին եւ չի գնա կորացի ետևից, մինչեւ որ գտնի այն։ Եվ երբ այն գտնի, կդնի այն իր ուսերի վրա խնդությամբ եւ կգնա տուն։ Կկանչի բարեկամներին ու հարևաններին ու նրանց կասի. «Ուրախացեք ինձ հետ, որովհետեւ գտա իմ կորած ոչխարը»։ Ասում եմ ձեզ, որ այսպես ուրախություն կլինի երկնքում մի մեղավորի համար, որ ապաշխարում է, քան 99 արդարների համար, որոնց ապաշխարություն պետք չէ։ Կամ ով է այն կինը, որ եթե 10 դրամ ունենա եւ մի դրամ կորցնի, ճրակ չի վառի եւ չի ավլի տունը փութով ու չի փնտրի, մինչեւ որ այն գտնի։ Եվ երբ գտնի, կկանչի բարեկամներին ու հարևաններին եւ կասի. «Ուրախացեք ինձ հետ, որովհետեւ գտա իմ կորած դրամը»։ Ասում եմ ձեզ, Աստծո օրեշտակների առաջ այսպես ուրախություն կլինի մեկ մեղավորի համար, որ ապաշխարում է։ Աստված փնտրում է։ Ում է փնտրում։ Կորած Ադամին։ Ո՞ր է Ադամ առաջի երկրորդ կիրակին։ Այսօր էլ ավետարանը նույնն է ասում. Ասում է, ով է այն մարդը, երբ մի բան կորցնի, նորից չի փնտրելու, չպիտի փնտրի, մինչև որ գտնի։ Եվ Աստված փնտրում է կորած մարդկությանը, կորած մարդուն, որ հեռացավ Աստծուց եւ կորավ այս աշխարի լաբերինթոսների մեջ, այս աշխարի ճանապարհների մեջ, կորելա մարդը, չգիտի ուր գնա, խարխապելա, մոլորվելա ողջ մարդկությունը եւ չի լսում Աստծո ձայնը, որ կանչում է, ասում է, «Ո՞ր ես Ադամ»։ Եվ երկերա փնտրում այս աշխարի մեջ։ Երկերա փնտրում ու երկեր չի գտնում։ Բայց Աստված անդադար փնտրում է մարդուն։ Աստված ամեն ինչ անում է, որ կորածին գտնի, եւ այս առակները, որ Հիսուսն ասաց, կորած ոչխարի եւ կորած դրամի առակը, հենց դրա համար է։ Ինչպես Աստված մեզ փնտրում։ Ամեն ինչ անում է, որ մենք տեսնենք իրեն, որ մենք լսենք իրեն, որ մենք դառնանք դեպի իրեն, բայց մենք մեր ականջները խցկել ենք, մեր աչքերը փակել ենք ու չենք փնտրում Աստծուն, ուրիշ բաներ ենք փնտրում։ Այսօր ինչպես ամբողջ աշխարհի ժողովրդն է այդ վիճակի մեջ, այնպես եւ առավել մեր ազգն է այդ ժողովրդի մեջ։ Կորել ենք, չգիտենք ուր գնանք, չգիտենք ինչ անենք, չգիտենք ինչ փնտրենք, ո՞նց ելնենք, ուր մտնենք, որ դուռը թակենք, ինչ անենք։ Միջդեռ Աստված կանչում է, «Ո՞ր ես Ադամ»։ Մենք չկանք, մենք չենք արձագանքում։ Մենք լեռներում, ձորերում, սարերում, անապատներում թափառում ենք եւ այսպես թափառելով գայլի որս պիտի դառնանք։ Գայլի կերակուր պիտի դառնանք, եթե չդառնանք, եթե կանչող հովի ձայնը չլսենք եւ չդառնանք դեպի այդ հովիվը։ Թողեց Աստված, թողեց 99-ին, որոնք կորած չէին, եւ գնաց մի կորածի ետևից, որովհետեւ այդ կորածը շատ կարեւոր էր իր համար։ Ինը դրամները, որ կորած չէին, մնացին։ Լույս վառեց, ճրակ վառեց եւ սկսեց խութով տունը մաքրել, որպեսզի գտնի այդ կորածին եւ վեր բարձրացնի եւ ուրախանա։
Ավետարանն ասում է երկնքում հրեշտակներն ուրախանում են մեկ մեղավորի համար, որ դառնում է դեպի Աստված. Ինչպես հովիվը գտավ իր ոչխարի եւ ուրախացավ, ինչպես կինը գտավ իր կորցրած դրամը եւ ուրախացավ, այնպես էլ Աստծո համար մեծ ուրախություն է, տոն է, ցնծություն է, երբ գտնում է կորած մեկը, երբ կորած մարդը դառնում է դեպի Աստված. Եվ մեր Տերը շարունակում է ավետարանում եւ ասաց. Մի մարդ երկու որդի ուներ, նրանցից կրտսերը հորն ասաց. Հայր, տուր քո ունեցվածքից ինձ ծնկնող բաժինը. Եվ նա ունեցվածքը բաժանեց նրանց։ Քիչ օրեր հետո կրտսեր որդին, փողի վերածելով ամեն ինչ, գնաց հեռու աշխարհ եւ այնտեղ վատնեց իր ունեցվածքը, որովհետեւ անառակ կյանքով էր ապրում։ Եվ երբ ամեն ինչ սպառեց, այդ երկնում սաստիկ սով եղավ եւ նա սկսեց չքավոր դառնալ։ Գնաց դիմեց այդ երկրի քաղաքացիներից մեկին եւ սա ուղարկեց նրան իրագարակը խոզեր արածեցնելու։ Եվ նա ցանկանում էր իր որովայնը լցնել եղջերենու պտղով, որ խոզերն էին ուտում, բայց ոչ ոք այդ նրան չէր տալիս։ Ապա խելքի եկավ եւ ասաց. «Քանի վարձու աշխատավորներ կան իմ հորտանը, որ առատ հաց ունեն, իսկ ես այստեղ սովամահ կորչում եմ. Վեր կենամ, գնամ իմ հոր մոտ եւ նրան ասեմ. «Հայր, մեղանչեցի երկնքի ու քո առաջ»։ Եվ այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու։ Ինձ վերցրու իբրև քո աշխատավորներից մեկը»։ Եվ վեր կացավ, եկավ իր հոր մոտ։ Եվ մինչդեռ հեռու էր, հայրը տեսավ նրան եւ գտած։ Վեր կացավ եւ վազեց նրան ընդառաջ, ընկավ նրա պարանոցով եւ համբուրեց նրան, եւ որդին ասաց նրան. «Հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առաջ, այլևս արժանի չեմ քո որդին կոչվելու»։ Եվ հայրն իր ծառաներին ասաց. «Անմիջապես հանեք նրա նախկին պատմությանը եւ հագցրեք նրան, մատանին նրա մատը դրեք եւ նրա ոտքերին կոշիկներ, բերեք պարարտ եզը, մորթեցեք, ուտենք եւ ուրախ լինենք, որովհետեւ իմ այս որդին մեռած էր եւ կենթանացավ, կորած էր եւ գտնվեց, եւ սկսեցին ուրախանալ»։ Իսկ նրա ավակ որդին ագարակում էր, եւ մինչդեռ գալիս էր եւ տանը մոտեցավ, լսեց երգերի եւ պարերի ձայնը, եւ իր մոտ կանչելով ծառաներից մեկին հարցրեց. «Թե այդ ինչ է»։ Եվ սա նրան ասաց. «Քո եղբայրը եկել է, եւ քո հայրը մորթեց պարարտ եզը, եւ որովհետեւ ողջ առողջ ընդունեց նրան»։ Նա բարկացավ եւ չէր ուզում ներս մտնել։ Իսկ հայրը դուրս ելնելով աղաչում էր նրան։ Որդին պատասխանեց եւ ասաց. «Հորը, այս քանի տարի է, որ ծառայում եմ քեզ, եւ երբեք քո հրամանները զանց չեմ արել, իսկ ինձ երբեք մի ուլ չտվիր, որ բարեկամներիս հետ ուրախություն անեի. Երբ եկավ քո այդ որդին, որ քո ունեցածը կերավ կորնիկների հետ, պարարտ եզը նրա համար մորթեցիր»։ Եվ հայրը նրան ասաց. «Որդյակ, դու միշտ ինձ հետ ես, և ամեն ինչ, որ իմն է, քոնն է, բայց պետք է ուրախ լինել և ցնցալ, որովհետև քո այս եղբայրը մեռած էր և կենդանացավ, կորած էր և գտնվեց»։ Հարգելիներս, այս պատմությունը, անառակ որդու առակը, կարծում եմ բոլորի շատ լավ ծանոթ է։ Ես ուղղակի ուզեցի մեկ անգամ ևս թարմացնել ավետարանական պատկերը, որպեսզի մի փոքր խորհրդացենք սրա շուրջ։ Որդին հորից ամեն ինչ ստացավ և գնաց, հեռացավ հորից։ Մարդը Աստծուց ամեն ինչ ստացավ, սկսած իր կյանքից, բոլոր շնորներից, բոլոր պարգևներից, այս ամբողջ տիեզերքից, որ Աստված պատրաստեց մարդու համար, այդ ամեն ինչ առավ Աստծուց և հեռացավ։ Ասեց. «Ես չեմ ուզում քո տան մեջ ապրել, ես չեմ ուզում քո օրենքներին ենթարկվել, ես չեմ ուզում քեզ հետ լինել, ես գնում եմ իմ խելքով ապրելու»։ Ինչի ասավ։ Հենց առաջի օրը ասավ նրան, որ Աբելը Կայենը Աբելին սպանեց։ Հետո ինչի ասավ։ Հետո ասավ նրան, որ այնքան այլասերվեց, որ Աստված ջրեղեղով սրբեց երկիրը։ Հետո ինչի ասավ, հետո ասավ այնքան, այնքան, այնքան բաների, որ մինչև իսկ
Աստված երկնքից ձերքը երկարեց, որ այդ մարդուն հանի, ինչպես վերջին ամենամեծագույն օգնությունը, ամենամեծագույն միջոցը Աստված իր որդուն վարկեց, որպեսզի մեղավորին փրկի։ Բայց հենց սրան կգանք, մարդը հեռացավ Աստծուց, Աստծուց հեռացած վիճակը երբեք բարի չի կարող լինել, երբեք բարի չի կարող լինել։ Հիշեք այս բանը, Ժողովուրդ ջան, աշխարհի մեջ շատ այդպես դեպքեր եղել, որ մարդիկ մերժել են Աստծուն, հեռացել են Աստծուն եւ այդ ամեն ինչը բարի բանի չի հանգեցրել։ Մեր պապերի օրոք, սրանից շուտ 100 տարի առաջ հեղափոխություն եղավ, բոլշևիկյան հեղափոխություն, կարգախոսը շատ լավն էր, որ մարդիկ ազատ ապրեն, որ մարդիկ երջանիկ լինեն, որ մարդիկ լավ լինեն, բայց այս ազատությունը չարիք էր իր մեջ պարունակում, իրենք ենթադրում էին Աստուծ ազատ, Աստո պատվիրանից ազատ, Աստո օրենքներից ազատ, եւ այս ազատությունը բերեցին, եւ տեսանք դրա վերջը ինչ եղավ, քարուքան դեղավ, եւ այդպես էլ պիտի լիներ, այն ամենի ինչ Աստուծ հեռու է պիտի քանդվի, եւ երբեք չխափնվեք։ Շատ հաճախ մարդիկ ասում են, Տեր այր, այս ինչ մարդը չի հավատում, բայց ինքը շատ լավ մարդը, չկա այդպիսի բան, շատ բարի մարդը, չկա այդպիսի բան, առանց Աստծո չկա բարի բան, առանց Աստծո օրենքի, առանց Աստծո հնազանդություն, հնազանդություն չկա բարություն, խապկանք է, առժամանակ է, աչքի երևացած է դա, ներքինը չկա, պատրանք է, որ մեզ խապում է։ Սատանան էլ լուսեղեն հրեշտակի կերպարանքով հայտնվում է մարդկանց խապելու համար, բայց դա պատրանք է միայն, ասում է Պողոս Առաքյալը։ Ուրեմն չխափնվենք, միակ բարին Աստված է, եւ եթե ուզում ես բարի լինի կյանքդ, պիտի դառնաս դեպի Աստված, իսկ դարձի ճանապարհը ցույց է տալիս անառակը, ինչ արեց Աստուծո առածը, առավ մարդը եւ գնաց աշխարհի մեջ մսխեց, կորցրեց ամեն ինչ, կորցրեց ու թշվառացավ, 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 մինչև հավասարվեց անբանանասումներին, ասում է Սաղմոս 2-ում, մարդը պատվի մեջ էր եւ չիմացավ, ընկավ եւ հավասարվեց անբանանասումներին, խոզերին հավասարվեց, նույնիսկ խոզերի կերակուրը իր համար երազանք էր, որ չէին տալիս, լսեցիք, խոզի կաղին ինչ էր, որ երազում էր խոզի կաղին ունենալ, այդ էլ չէին տալիս, այստեղ կարևոր հանգամանք կա։ Ժորջան, մենք բոլորս այս աշխարհի մեջ գլորվելով գնում ենք, վազում ենք, հոգսեր ունենք, գործեր ունենք, աշխատանքներ ունենք, ծրագրեր ունենք, նպատակներ ունենք ու վազում ենք, ուր ենք վազում, դեպի թշվառություն, դեպի վի, դեպի կործանում։ Շատ կարևոր է, որ մենք այստեղ ուշադիր դիտենք, թե ինչ արեց այս անառակ որդին, ինչ արեց, մի օր ասեց ստոպ, կանգ առ, ուր ես գնում, մինչև ուր պիտի գլորվես, ստոպ, կանգ առ եւ սկսի հլմայակ մտածել, ուր էիր, ուր ես հասել, ինչի էր ձգտում, ինչ դարավ կյանքը, եւ սկսեց մտածել։ Այս շատ կարևոր է, որ մենք մեր կյանքում, մեր վասքերի մեջ, մեր ընթացքների մեջ, մեր ծրագրերի մեջ, մեր գործերի մեջ մի օր մեզ ասենք կանգ առ, հլը մի հատ նստի մտածի, հլը մի հատ խորհիր, ինչ ես ուզում, ուզածդ ինչը, եւ ուր ես հասել, ինչի ես հասել։ Ասում է, ինքն իրեն եկավ եւ սկսեց մտածել մի օր այդ թշվառագույն վիճակի մեջ, եւ ինչ եղավ, հիշեց, հիշեց, որ ինքը ախր միշտ սենց չի եղել, հիշեց, որ ինքը երջանիկ է եղել, հիշեց, որ նույնիսկ իր հոր տան միջի ծառաները երջանիկ էր,
ինքը որդի լինելով ինչ վիճակի հասավ։ Մենք էլ պիտի հիշենք։ Մենք էլ պիտի անդրադարձանենք։ Սա շատ կարևոր է, ժողովուրդ ջան։ Կանգ առնել, մտածել։ Հետո ինչ արեց։ Մտածելուց հետո, երբ որ ամեն ինչ հստակացրեց իր համար, ցավ ապրեց սրտի։ Այսինքն զղջաց։ Եվ իր զղջումի արտահայտությունն էր, որ ասեց, «Վեր կանամ, գնամ հորս մոտ»։ Մենք շատ հաճախ մտածում ենք, բայց այս զղջումից հեռու ենք մնում։ Իսկ զղջումի արտահայտությունը պետք է լինի քայլանելը։ Եթե զղջում ես, պիտի քայլանես։ Եթե ասում ես, զղջում եմ, բայց քայլ չես անում, ուրեմն զղջում չկա։ Չես կարա զղջաս ու չփորձես ուղղել սխալը։ Մնաս այդ սխալի մեջ։ Իսկ ես որդին, երբ որ զղջաց, քայլ արեց, ինչ արեց։ Ասեց, «Վեր կանամ, գնամ հորս մոտ»։ Հեշտ էր, դժվար է։ Եթե ես մի բանի համար զղջում եմ, պիտի իմ սխալը ընդունեմ։ Պիտի հրապարակային ընդունեմ իմ սխալը։ Պիտի նրանց ասեմ իմ սխալի մասին, ովքեր գիտեն իմ սխալը։ Պիտի ասեմ, «Գիտեք, ժողովուրդ ջան, ես երեկ այս բանն էի անում, սխալվել եմ, ներողություն եմ խնդրում, կներեք ինձ»։ Սխալվեցի, գայթակղվեցի, հիմարացա, չմտածեցի, հեռատես չեղա, երկար բարակ չխորեցի, Աստո պատվիրանից հեռացա, իմ խելքով գործեցի, դրա համար այսօր ընկա։ Եվ ինչ է ասում, ասում է, «Վեր կենամ, գնամ հորս ասեմ, հայր, մեղա, երկնքի եւ քո առաջ»։ Եվ ինչ, պատրաստ եմ խոնարվելու, պատրաստ եմ խոնարվելու, որպիսի ազատվեմ, պատրաստ եմ խոնարվելու, որպիսի ներվեմ։ Եվ ինչ է ասում, արժանի չեմ վերադառնալու քեզ մոտ, այնպես ինչպես գնացել եմ, ինձ որպես մի ծառա ընդունիր։ Որդի էի, բայց կորցնի այդ շնորը, կորցնի որդի լինելու պատիվն ու շնորը, որ դու ինձ տվել էիր, հիմա ուզում եմ որպես մի ծառա ընդունես, գոնե, բայց քեզ հետ լինեմ, հասկացա, որ առանց քեզ չկա կյանք, որ առանց քեզ չկա երջանկություն, որ առանց քեզ ամեն ինչ անիմաստ է, երկնավոր հայր, ընդունիր մեզ որպես ծառաներ, դու մեզ որդի դարձրիր, դու մեզ որդեգրեցիր, դու մեզ առաջինը որդեգրության շնոր տվեցիր այս աշխարհի մեջ, բայց մենք անարժան գտնվեցինք, մենք հասանք այս վիճակին, հիմա մեղա քո առաջ, Տեր, գիտեք, ժողովուրդ ջան, Աստվածաշունչը, որ կարդում եմ, հին կտակարանի պատմությունները, դուք էլ կարդացեք, շատ հաճախ Իսրայելի ժողովուրդը հայտնվում էր ծանր վիճակների մեջ, շատ ծանր վիճակների մեջ։ Մի երկու օր առաջ կարդում էի Մակաբայցիների երրորդ գիրքը, և այնտեղ ծանրագույն վիճակի մեջ հավաքել էին, հրապարակում, փղերին էլ հարբացրել էին, պիտի բաց թողնեին, որ հրեաներին տրորեին ոտքերի տակ։ Ինչ էին անում հրեաները? Աղաղակում էին, աղոթում էին Աստծուն, ծնկաչոք մեծից փոքր լացով, աղերսով աղաղակում էին։ Եվ Աստված հրաշք գործեց։ Հիմա շատերը մեր մեջ կարան մտածեն ու ասեն, բա մենք էլ աղաղակեցինք, բա Աստված ինչի հրաշք չգործեց։ Գիտեք ինչն էր տարբերությունը մեր ու իրանց։ Հստակ է, իրանք աղաղակի մեջ ասում էին, «Մեղա քեզ Տեր Աստված, այս չարիքը, որ եկել է մեր գլխին, մեր մեղքերի պատճառով ա եկել, մենք մեղանչել ենք քո առաջ, և եթե այս չարիքը թույլ տաս, արդար կլնես, բայց ողորմի մեզ, խնդրում ենք, աղաչում ենք»։ Մենք սենց չենք աղոթել երբեք, մենք երբեք այսպես չենք աղոթել, որ մենք մեղավոր ենք, մենք մեղք ենք գործել, մենք մեր հայրերի ուղու չշեղվել ենք, մենք քո պատվիրաների չշեղվել ենք, մենք դարձել ենք պիղծ ժողովուրդ, ներիր մեզ Տեր Աստված և ողորմիր, մենք մենակ խնդրում ենք, մենք չենք ասում մեղավոր ենք, մեր աղոտքի մեջ զղջում չկա, մեր աղոտքի մեջ մեղքի գիտակցություն չկա, մեր աղոտքի մեջ խնդրանք կա, մենակ ասում ենք, «Փրկի, ազատիր»։ Որ ինչ անենք,
որ նորից շարունակենք նույն վիճակի մեջ մնանք։ Այս տղան զղջումով եկավ եւ ասեց արժանի չեմ այլևս մեջ շնորի, որդեգրության շնորի, ինձ որպես ծառան թույլ։ Եվ տեսնում ենք պատմությունը, հայրը որպես ծառա չընդունեց, որպես որդի ընդունեց, որովհետև հոր կամքը մեզ նեղելը, մեզ ոչնչացնելը, մեզ պատժելը չի, հոր կամքը մեր դարձի գալնա, մեր փրկությունննա։ Եվ հայրը ուրախությամբ ընդունեց որդուն, ոչ միայն ընդունեց, այն ինչ արեց, խնջույք կազմակերպեց։ Իհարկե խորհուրդներ շատ կան, պարարտ եզը մեր Տեր Հիսուս Քրիստոսն էր, որ մեզ համար դարձավ կերակուր, հավիտենական կյանքի կերակուր, իր մարմինն ու արյունը տվեց, մեզ համար զոհաբերվեց, որպեսզի մենք փրկվենք։ Ուրեմն հայրը ուրախությամբ ընդունում է մեղավորին, որը դարձի է գալիս, որը դառնում է դեպի Աստված։ Ինչ է ուզում Աստված մեղավորի մահը չի ուզում, Աստված մեղավորի դարձը եւ փրկությունն է ուզում, ասում է Սուրբ Պավետարանը։ Այսինքն Աստծո կամքն է, որ մենք փրկվենք, այլ ոչ թե մենք կորչենք։ Եթե լսենք Աստծո ձայնը, եթե խոնարհվենք, եթե գանք, իսկ Աստված ամեն մեկիս անհատապես եւ մեզ բոլորիս ազգովին բազմաթիվ միջոցներ է տալիս դառնալու. Մեկին ձախորդություն, մեկին գործերի անհաջողություն, մեկին հիվանդություն, մեկին փորձություն, մեկին բանտ, մեկին աքսոր, մեկին մանկատուն, մեկին ծերանոթ, մեկին չգիտեմ ինչ, որպեսզի մենք դառնանք։ Ազգովին էլ էս նեղ վիճակը, որպեսզի մենք դառնանք։ Կլսենք, կդառնանք, կզղճանք, կփրկվենք։ Աստված ողորմություն կանի, չենք լսի, չենք դառնա, ավելի մեծ պատուհասների կենթարկվենք, ավելի ծանր վիճակի մեջ կհայտնվենք։ Այսինքն ամեն ինչ մեզանից է կախված, մոտենանք Աստուն լավ է լինելու։ Շատ հաճախ մարդիկ փողոցում մի տեղ, չգիտեմ, ցանկացած տեղ, Տեր այր, էս մեր վերջը ինչ է լինելու, ասում եմ, մեր վերջը կախված է մեզանից, Աստծուն կմոտենանք, լավ կլինի, սենց կապրենք, կամ ավելի կհեռանանք, ավելի վատ կլինի մեր վերջը։ Ոնց պիտի, մեզանից է կախված, ումից է կախված մեր վերջը։ Մեր վերջը կախված է միայն մեզանից, ուրիշ ոչ մեկից, որովհետև Աստված ուզում է եւ պատրաստ է մեզ փրկելու։ Որտեղից տեսան, երբ որդին գնում էր, հլը հեռու էր, հայրը վազելով ընդառաջ եկավ որդուն եւ գրկեց ու համբուրեց, հայրը Աստված է այստեղ։ Այսինքն մենակ մեր ընթացքը, որ տեսնում է Աստված, ինքը արդեն մեզ ընդառաջ է գալիս, ինքը արդեն մեզ իր գիրքն է առնում, ինքը արդեն մեզ համբույր է տալիս սիրո, ինքը արդեն ուրախանում ու ցնցում է, ինքը խնջույք է կազմակերպում մեր փրկության համար։ Մենք ենք, որ չենք գնում, մենք ենք, որ քարացել մնացել ենք տեղներս ու ասում ենք ինչի ասենց ենք։ Ուրախացան, ինչու, որովհետև ասում է, իմ այս որդին մեռած էր, կենթանացավ, այո, Աստուց հեռացած մարդը մեռած է, ավետարանում չեք կարդացել, Քրիստոսն ասեց, թող մեռելները թաղեն իրենց մեռելին, հո գերեզմանում պարկածներին ընդակատի չուներ, կենթանի մարդկանց, որոնք Աստուց հեռու են ապրում, դրանց մեռել կոչեց Քրիստոսը։ Իսկ երբ է կենթանանում, երբ որ մարդը դառնում է դեպի Աստված։ Երբ որ մարդը պատարագի է գալիս, երբ որ մարդը Սուրբ հաղորդություն է ստանում, որովհետև ասաց մեր Տերը, ով որ իմ մարմինը չուտի, իմ արյունը չխմի, նրա մեջ կյանք չկա, նա հարություն չի առնի, երկնքի արքայություն չի մտնի, այսինքն մեռած է, եթե իր մեջ կյանք չկա, կյանքը Քրիստոսն է,
Ես եկա, որ կյանք ունենաք եւ առավել եւս կյանք ունենաք, ասում է մեր Տերը։ Ուրեմն այս որդին մեռած էր եւ կենթանացավ։ Կորած էր եւ գտնվեց։ Կորած էր։ Ադամը կորավ։ Աստված ասում է, ուր ես Ադամ, Ադամը ծառերի հետևից ձայն հանում։ Ինչ էր կորել։ Աստու աչքից էր կորել։ Ինքն էր Աստծուց հեռացել, ինքն էր Աստծուն կորցրել։ Մարդը կորում է, երբ որ Աստծուց հեռանում է։ Առաքն ասում է, որդին առավ, ինչ որ ստացել էր հորից, գնաց հեռու երկիր, հեռացավ, հեռացավ։ Աստծուց չես կարող թաքնվել։ Աստուծո չես կարող ֆիզիկապես հեռանալ, որովհետև Աստված լցնում է ամբողջ տիեզերքը, որտեղ էլ լինես, ասում է Սաղմոսերգուն, լեռների բարձրաբեր կագատներին լինես, թե ծովի անդնդում լինես, Աստված ամենտեղ է։ Աստուծ կարող ես հեռանալ միայն հոգեպես։ Հեռանալ էսա, երբ որ մարդը ուրանում է Աստծուն, երբ որ մարդը մերժում է Աստծուն, անտեսում է Աստծուն։ Այ էս էր կորելը։ Ասում է, կորած էր եւ գտնվեց, վերադարձավ եւ ուրախացան։ Հիմա այս պատմությունը շարունակություն ունի, գիտեք, ավակ որդու հետ կապված։ Այս ավակ որդին էլ, մի կորած էլ այս ավակ որդին էլ, որը չվերադարձավ։ Ինչու չվերադարձավ։ Որովհետեւ երբ որ տեսավ, որ եղբայրը վերադարձել է, ուրախանալու փոխարեն չարացավ։ Մենք էլ ենք սենց երբեմն։ Ասում է, ինչ չեն ասում, բայց կարող է մտքի մեջ կամ հետևից ասում են, ասում են, նայ, ես այսքան տարիա եկեղեցի եմ գալիս, Տեր Հայրը այդքան ինձ ուշադրություն չի դարձնում, ինչքան ես մեկին, որ երկու օր է եկեղեցի գալիս։ Արտաքին բանի մեջ ճիշտ է, բայց սա, այս երկու օրվա եկածը կարիք ունի դրա, որովհետև կորած էր, գտնվել է, մեռած էր, կենթանացել է, բերեք կենթանացնենք սրան, դու ինչի ես դրանից նեղվում, դու էլ ուրախացի, դու էլ արի ասա, Տեր Հայր, ես ինչ անեմ, որ այս մարդուն չկորցնենք հանգարց, նեղվում ենք, ասում ենք, ինչի էր Հիսուսը այսպես ասում, որովհետև ըտենց սկսեց հատվածը, ասում է Փարիսեցիները, օրենսգետները, քահանայապետերը նեղվում էին Հիսուսի վրա, որ մեղավորների ու մաքսավորների հետ էր նստում վեր կենում, բա Քրիստոսն ասեց, եկել եմ կորածին փնտրելու, փրկելու, սրա համար եմ եկել, եւ ես ավակ եղբայրը այդ վիճակի մեջ էր, մարդկային նախանձը, մարդկային չարությունը, այն աստիճանի է գլուխ բարձրացրել, որ մարդի հարազատի նկատմամբ ատելությամբ և թշնամանքով է լցվում, որտեղից իմանանք, չի էլ ասում եղբայրս է, ասում է քո տղեն եկել է, դու քեֆ ես անում, որը քո ամբողջ ունեցվածքը վատնեց, Աստված ամբողջ աշխարհի ունեցվածքը տալիս է, եւ այդ ամբողջ ունեցվածքի արժեքից ավելի մեծ բան իր արյունն է տալիս մեղավորի փրկության համար։ Մենք ունեցվածքով ենք նայում ու չափում։ Մի պատմություն պատմեմ, շատերդ լսել եք, բայց ես շատ եմ հավանում այդ պատմությունը, բազմաթիվ անգամներ պատմել եմ։ Մի թագավորի որդի ճամփորդում է իր շքախմբով, ինքը կարգում նստած է, առջևից, ետևից ոտավոր և ձիավոր շքախումբն է գնում, մեծ շքախումբը, հարյուրավոր մարդիկ ուղեկցում են թագավորի որդուն զինվորներով, ծառաներով, սպասավորներով, պալատականներով, և կարգի մեջ նստած թագավորի որդին ձեռքում մի ոսկե դրամ ունի, մատների արանքը խաղացնում է ոսկե դրամը, և երբ
Ճանապարհ անցնում էր գետի վրայով, ձերքից սահում է ոսկե դրամը եւ կամուրջի տախտակների արանքից ընկնում է ջուրը։ Թագավորի որդին կանգնեցնում է։ Կանգնեցնում է ամբողջ սարասյունը, ամբողջ այդ մեծ թափորը, ասում է կանգնեք։ Ասում են ինչ է պատահել։ Ասում է ոսկիս ընկավ ջուրը։ Մինչև չգտնենք առաջ չեն գնալու։ Գետի ջրի մեջ ոսկի գտնել կլինի։ Հրամայա, հրամանա տալիս, ով ինչ պիտի անեն, ծառաներ են, զինվորներ են։ Բոլորը սկսում են գետի մեջ թագավորի տղայի ոսկին փնտրել։ Ժամեր շարունակ փնտրում են, չեն գտնում։ Ասում են չկա։ Պետք է գտնենք, առանց գտնելու ստեղից մի քայլ չենք շարժվելու։ Ասում են, եթե չեք կարողանում գտնել, ուրեմն ես գիտեմ ձևը ինչ պիտի անեք։ Հիմա այս վերևից կփորեք, գետի հունը կփոխեք, թող գետը շրջանցի այս տեղը, այս կամրջի տակը կչորացնեք, կցամաքեցնեք, կգտնեք ոսկիս։ Պատկերացրեք ինչ գործ։ Եվ օրեր շարունակ հարյուրավոր մարդիկ թագավորի տղայի կանքն են կատարում։ Գետը փորում են, հունը փոխում են, տեղը չորացնում են, ցամաքացնում են, եւ այդ տիղմի մեջ փնտրում ի վերջո ոսկին գտնում են։ Ծախսել են հարյուրավոր ոսկիներ այդ գործի համար։ Մի հատ ոսկի են գտել։ Հարյուրավոր ոսկիներ եւ այդքան մարդ մի քանի օր շարունակ տանջվել ու տարապել է։ Ու բոլորը դժգոհ են։ Բոլորը դժգոհ են, բոլորը հոգնած են, բոլորը հիասթափված են այս կյանքից, ամեն ինչից, իրանց գործից, իրանց պաշտոնից։ Երևի թե ասում են անիծվի այդ օրը, որ մենք մտանք ծառայության այս թագավորի մոտ։ Միայն այս տղան գոհ է, որովհետև ինքն իր ոսկին գտել է։ Եվ այսպես վերադառնում են պալատ։ Վերադառնում են պալատ, բնական է այս դժգոհությունը թագավորին պիտի հասնի, եւ գալիս են թագավորին, ասում են, թագավորն ապրած կենա, գիտես, եթե ես քո տղան պիտի լինի վաղը քո գահին բազմողը, վայ այս երկրին։ Թագավորն ասում է, ինչի՞։ Դա ասում են, սենց պատմություն, մի ոսկու համար արժեր այդքան ոսկի ծախսել ու այդքան էլ մարդու այդքան տանջել։ Միթե անմտություն չէր իր արածը։ Թագավորը կանչում է տղային, ասում է, որդիս, այս ինչ որ ասում են ճշմարտություն է։ Որդին ասում է, այո, հայր, ճշմարտություն է։ Բա ինչպես կարող էր նման բան անել։ Որդին գրպանից հանում է ոսկե դրամը, պահում է հոր առաջ, ասում է, ում պատկերն է սրա վրա։ Թագավորն ասում է, իմ պատկերը։ Ասում է, ես ինչպես կարող էի թողնել, որ քո պատկերը մնա ցեղի մեջ։ Աստված չի ուզում, որ իր պատկերը մնա ցեղի մեջ։ Աստծո շնորհ է սերը խաղաղություն անում։